Բարի երեկո, խոսքի իրավունքն է, հայկական երկրորդի եթերում զրուցելու ենք Արա Հակոբյանի հետ, ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահի բարձր շնորհակալ եմ, որ համեցել եք, առաջին հարցս հետևյալն է, կիրակի երեկոյան ոչ աշխատանքային օրով ստացվեց ՀՀ նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականի լուրը։ Առաջինը, որ մտքին մարդու գալիս է, ռուսերն է հետարքիր ասում, կդաբրուլի հետը։ Արմեն Սարգսյանը, ինչպես նենք և անպատիվ պաշտոնավարեց, այնպես էլ նվաստ և անփառունակ հեռացավ։ Այս ամբողջ ընթացքում նա ներկայանում էր իմաստուն բարեպաշտի դեմքով և կեցվածքով, հանդես էր գալիս որպես խոհեմ և անպայման առաջադեմ գործիչ, բայց իրականում նա արեց առավելագույնը, որ Հայաստանի ներառյալ Արցախը կործանման գործընթացը նախատեսված հնարավորինս արդյունավետ իրականացվի։ Սա էր մեր կարծիքով Արմեն Սարգսյանի իրական առաքելությունը։ Հիմա նրա հեռացումը, արդեն ուղիղ պատասխանելով ձեր հարցին, լավ է թե վատ է, եթե ընդհանրական դիտարկենք որպես հակահայ գործընթացների մասնակից, և այդ գործընթացները ինչ-որ իմաստով երաշխավորող անձի հեռացումը Հայաստանից, Հայաստանի բարձրագույն պաշտոններից մեկից, բնականաբար լավ է։ Բայց դրան ինչ կհետևի, այսա կիմանանք մի շաբաթից։ Դա արդեն կիմանանք, կարող մի շաբաթից չէ, մի քիչ ավելի երկար, բայց դա կիմանանք հետո։ Որտև իրականում խնդիր կա նաև ընտրության հետ կապված, այսօր մեդիա փորձագետ Սամվել Մարտիրոսյանն էր գրել, որ կինո է դառնալու այդ ընտրությունը նոր նախագահի, դե սահմանադրությամբ ոնց է, 300 ձայնն անհրաժեշտ առնվազն պատգամավորների ընդհանուր թվի, և եթե այդպես չստացվեց, երկրորդ փուլով 3-5 ձայներն են պետք, և երրորդ փուլով 1/5-ից ավելի։ Ահա, պարզապես պարզ մեծամասնությամբ։ 1/5-ից ավելի։ Տեսեք, 1/5-ից ավելին պատգամավորների, ինչքան ես գիտեմ, այսինքն երրորդ փուլով է կարողա չընտրվի, և արդեն նորից կարողա նոր շրջանցել։ Երրորդ փուլով ոնց կարողա չընտրվի։ Որտեղ պատգամավորները ներկաների, ինչքան ես գիտեմ, ավելին, այլ ընդհանուր պատգամավորների 1/5-ից ավելի պետք է ձայներ հավաքի, իսկ ընդհանուր պատգամավորների 1/5-ից ավելին պարտադիր չէ, որ մեկը ձայն, բայց ես կարծում եմ այդպես չի լինի, կարծում եմ, որ ընտրությունը կլինի առաջի այդ շրջանում, հիմա 3-4-ով, 3-5-ով, թե 1/5-ից ավելինով, բայց առնվազն 1/5-ից ավելինով կլինի, և այստեղ կարծում եմ այդ կինոն շատ երկար չի տևի, ընդհանուր 25-ից 30 օրվա կտրվածքով, ոնց որ և նախատեսված է սահմանադրությամբ, մենք ունենանք, այսպես ասած, ընտրված ճակերտներում ընտրված նոր նախագահ։ Հիմա պետք է հասկանալ նաև, որտեղ մարդկանց հետաքրքրումը նաև դա, թե հեռացումը բացի նրանից դա բարի է թե ոչ, թե պատճառները դրա ինչպիսին են։ Ես կարծում եմ, դա փոխհամաձայնեցված որոշում է։ Արմեն Սարգսյանը, ինչպես և ասեցի, լինելով հակահայ իշխանական համակարգի կարկառուն գործիչներից մեկը, իր ամբողջ պետական պաշտոնավարման ընթացքում նա սպասարկել է ապազգային հակապետական ոչ հայկական շահը, նրա հեռացումը նույնպես պետք է լիներ այդ ուժերի որոշակի կոնսենսուսային լուծման մեջ, այդ թվում մեր ներքին վարչակազմի, բնականաբար դա այդ որոշմանը մասնակցել է նաև Նիկոլ Փաշինյան։ Տեսեք, հարցեր կան, որոնց պատասխանը դեռևս մարդիկ չունեն։ Ինչու հենց հիմա տվեց հրաժարական, ինչ զարգացումներ են սպասվում, որի հետ համաձայն չի ու որպես նախագահ չի ցանկանում պատասխանատվություն իր վրա վերցնել Արմեն Սարգսյանը, կամ միգուցե ինչ-որ փաստաթուղթ է պատրաստում, որ պետք է ստորագրվի, նա չի ուզում իր ստորագրությունը դրվի այդ պատմական ճակերտավոր պատմական փաստաթուղթ։ Դուք պատճառներից մեկը իմ կարծիքով ասեցիք, և դա կարծում եմ հիմնական պատճառներից մեկն է, այս մինչ այս պահը իրեն հատուկ ձևի մեջ Արմեն Սարգսյանը մասնակցեց այս ամբողջ գործընթացին, ազգակործան և ազգադավ,
բայց այժմ եկել է պահը, որ նա անմիջական բացի այդ ամեն ինչից, բացի մասնակցությունից, բացի վերահսկողությունից, բացի երաշխավորելուց, որի համար իրան ժամանակին բերել էին Հայաստան, բացի դրանից ինքը անմիջական ստորագրի, իմ կարծիքով, որպես Հայաստանի Հանրապետության նախագահ, պետք է ստորագրի այն փաստաթղթերի տակ, որի որոնք դուք ակնարկեցիք, այսինքն որոնք են այդ փաստաթղթերը, հիմա ընդհանում են բանակցություններ, եւ այդ բանակցությունները մեր ողերիմ թշնամիների եւ մեր ողերիմ բարեկամների հետ են, բանակցությունները վերաբերվում են ադրբեջանա-թուրքական սահմանների սահմանագծման, այդ երկրներ եւ սահմանազատման, այդ երկրների տարածքային ամբողջականության ճանաչման, խաղաղության հնարավոր պայմանագրի ստորագրման համատեքստում, ինչպես նաեւ կարծում եմ մենք դրան կանդառնանք, դնում է հայ-թուրքական գործընթաց եւ այնտեղ նույնպես ենթադրաբար փաստաթղթեր կարող են լինել, որոնք ստորագրման անհրաժեշտություն կունենան, որովհետեւ եթե նոյեմբերի 9-ի եւ դրան հետեւող հայտարարությունները իրավական տեսակետից, միջազգային իրավունքի տեսակետից առ ոչինչ են, որովհետև նույնիսկ ներհայկական անհրաժեշտ գործընթացները իրավական նանք չեն անցել, այսինքն չեն անցել սահմանադրական դիտարկումը դատարանի, չեն անցել ազգային ժողովի հաստատում, ապա այս փաստաթղթերը, որոնք օրինականացնելու են վերջնականապես Կարսի եւ Մոսկվայի պայմանագրի ապօրինի որոշումները, պետք է լինեն միջազգային իրավունքի տեսակետից ենթադրաբար համարժեք գործընթացները։ Այստեղ Հայաստանի Հանրապետության նախագահ կոչվող մարդը պետք է դրա տակ ստորագրի։ Ես ինքս կարծում եմ, որ Արմեն Սարգսյանը ոչ թե բարոյական կամ այլ նորմերից ելնելով, այլ ելնելով իր անձնական շահից, անձնական եւ իր գործարար առևտրային այսպես կոչված շահից, նա որոշել է, որ եւ դա համաձայնությամբ այն կարծիքով է, որ այդ մասում ինքը մասնակից չլինի, որովհետեւ հաճախ դուք ասացիք գնաց, մենք քննարկում ենք, որ Արմեն Սարգսյանը գնաց, բայց ժողովրդական խոսքով ասեմ, կամ մարդկանց ինչ-որ մի փունջ, որոնք Հայաստանում պաշտոնավարում են վերջին 25-30 տարվա կտրվածքով, որոնցից պրծում չկա։ Հիմա մենք չենք կարող իմանալ, ինչ որ պահի հարմար եւ պատեհ առիթով Արմեն Սարգսյանին նորից ետ չեն բերի որևէ կարևոր պաշտոնավարման կամ որևէ կարևոր առաքելության համար։ Դրա համար այդ փչացման գործընթացը կարող է միջև վերջ տանեն։ Դա մի պատճառ։ Երկրորդ պատճառը Արմեն Սարգսյանն իր գործունեության ընթացքում կարողացել է ուղիղ կապեր ստեղծել տարբեր աշխարհում գործող կազմակերպությունների ղեկավարների, պետության համապատասխան պաշտոնյաների հետ, եւ դա ինչ որ իմաստով նաեւ նրան տալիս էր որոշակի մրցակցային հնարավորություն նույն Նիկոլ Փաշինյանի հետ։ Նիկոլ Փաշինյանը շատ ավելի ձեռնտու է, որ նախագահի պաշտոնում լինի որևէ մեկը, որը անմիջական հրահանգիտական Նիկոլ Փաշինյանի եւ հնարավորություն չի ունենա շրջանցել Նիկոլ Փաշինյանը։ Ես չեմ ասում Արմեն Սարգսյանը շրջանցել է Նիկոլ Փաշինյանը, ոչ։ Բայց չիքեր են գործադրում, շանտաժի են ենթարկում եւ այլն։ Բայց այնուամենայնիվ այդ հնարավորությունը ունեցել է, որ ինքը չի օգտագործել։ Հիմա ավելի լավ չի Նիկոլ Փաշինյանի համար, որ մարդ լինի, որ այդ հնարավորությունն էլ անգամ տեսական չունի։ Եվ այդ տեսակետից իր թիմից որևէ մեկին տարբեր անուններ են տալիս, ով էլ լինի այդ անուններից, որևէ մեկին նշանակելով այդ պաշտոնին, նա իր համար ունենում է շատ ավելի վերահսկելի իրավիճակ, որը ձեռք կտան նաև իր գործընկերներին թշնամի կողմից։ Բարո մնացին այդ համանդրական բարեփոխումները, որոնք որ ըստ տարբեր աղբյուրների ջանասիրաբար եւ անպայման ուզում է իրականացնել Նիկոլ Փաշինյանը անցում կատարելու կիսանախագահական կառավարման համակարգի։ Հիմա դիցուք 22 թվականին ընտրվեց նոր նախագահ, 7 տարով է նախագահի պաշտոնավարման ժամկետը, այսինքն մինչեւ 29-ը թիվը, եթե վաղը չէ մյուս օրն էլ տեղի ունենա համանդրական փոփոխություններ եւ անցում լինի, այո ասվի, անցում անցմանը կիսանախագահական կառավարման համակարգի, եւ եթե այդ նոր ընտրված նախագահը հրաժարական չտա այդ համանդրական փոփոխություններից հետո, ապա մինչեւ 29-ը թիվը փաստացի անցում չի կարող տեղի ունենալ։ Էլ իմաստը ո՞րն է։ Բանը թեզը, որ Նիկոլ Փաշինյանը ուզում է գնալ համանդրական փոփոխությունների եւ համանդրական փոփոխությունների շրջանակում նա ուզում է պետական կառավարման կարգը փոխի, այսինքն խորհրդարանականից գնա կիսանախագահական կամ նախագահական ընդհանրական, այդ թեզը քննարկվող թեզ է, բայց Նիկոլ Փաշինյանը անձամբ ասել է, որ ինքը դրան դեմ է։
մենք ելնենք Նիկոլ Փաշինյանի բանից, մոտեցումներից եւ այն անհրաժեշտությունից, որով նա կարող է գնալ համանդրական փոփոխություններ, որոշակով ձևավորել, ինչի են փոփոխություններ մշակում։ Չէ, դա կարան լինեն փոփոխություններ, հակակշիռների որոշակի, ինչ որ մի բան ցույց տրվի, որը արվել է, բայց փաստացի որևէ նախագահական Հայաստանում եղած համակարգում որևէ նախագահ այնքան լիազորություն չի ունեցել երբևիցե, ինչքան ունի վարչապետ Նիկոլ Փաշինյանը սահմանադրորեն։ Լավ, ի՞նչ իմաստ ունի նրա համար գնալ այդ կարգի փոփոխության, այնպես որ ես կարծում եմ, որոշակի փոփոխություններ կարող են լինել, որոնք չեն լինի արմատական, որոշակի հավասարակշռության ինչ-որ թեզեր կարող են լինել կամ դրանք կարող են բերել փոփոխության, որը կստեղծի տպավորություն, որ մեր մոտ առաջընթաց կա իշխանության թևերի միջև հավասարակշռման, բայց իրականում այդ փոփոխությունները չեն լինի համակարգային։ Տեսեք, իր տեքստում հրաժարականի նախագահը խոսում է համազգային ճգնաժամի մասին, խոսում է այն մասին, որ այլևս սխալվելու հնարավորություն չկա։ Ձեր տպավորությամբ նախագահը նկատի ունի այդ ճգնաժամը ասելով այնինչ մեզ հետ արդեն տեղի է ունեցել, թե նոր ինչ-որ իրադարձություններ նկատի ունի, և ինչու է շեշտում այդ սխալվելու հնարավորության բացակայությունը։ Սրանք տողատակեր ունեն անպայման, չէ՞։ Իհարկե տողատակեր ունեն, բայց տեսեք, այս ամբողջ ընթացքում մենք հենց այդ գործընթացների մեջ ենք, մեր հանրությունը, ժողովուրդը, հայությունը ընդհանուր առմամբ, ինքը մասնատված է, ինքը ներքին լարվածությունների մեջ է, ատելություն կա, սև ու սպիտակ կա, այդ ամեն տարբեր խրամատներ կան, այդ ամենը մեր աչքի առաջ է եղել, այս ամբողջ ընթացքում, երբ որ նույն Արմեն Սարգսյանը եղել է նախագահ։ Այսինքն խոսել մի բանի մասին, որի վրա ենթադրաբար դու կարող էիր ազդել նույնիսկ այն լծակների սահմանափակման պարագայում, ինչին ինքը անդադար հղում է անում իր նամակում, իր հայտարարության մեջ, խոսել դրա մասին, դա գիտեք ինչ փարիսեցության նման տպավորություն է, թող, եւ փարիսեցությունը իր էությամբ։ Դու խոսում ես մի բանից, որը կա, այո, կա, նախազգուշացնում ես մի բանի մասին, որը եղել է արքու օրոք, եւ դու դրա վրա որևէ ազդեցություն չես ունեցել, չես էլ փորձել ունենալ, որովհետեւ այն ձևական մոտեցումները կամ այն ձևական քայլերը, որ արվում էր, դա որևէ արդյունքի չբերեց, եւ մենք դա ականատեսնենք դրա։ Իմաստուն բարեպաշտի տեսքով նամակներ գրել եւ խոհեմ խոսքեր ասելը, դա ինչպես եւ ես ասում եմ, որևէ տեղ չտանող բան է, եւ Արմեն Սարգսյանի այդ կեցվածքը իմ համար բացարձակ ընդունելի չի։ Այդ թուրքական մերձեցման գործընթաց է սկսվել, եւ այս քիրվայության գնալու ճանապարհին ում ուզածն ինչ է, դուք դիվանագիտական աշխատանքի եք եղել եւ ողատակեր եք ուստաբար հասկանում, որոնք լայն շրջանակների համար հասու չեն։ Շատ լավ հարց եք տալիս, ում համար ինչ է այդ շեշտադրումով։ Այս ամբողջ ընթացքում ինչ գոյություն ունի Հայաստանի այս հանրապետությունը, իմ համար անկեղծ ասած անհասկանալի տրամաբանությամբ հայկական կողմը միշտ հանդես է եկել հետևյալ բանաձևով, որ մենք պատրաստ ենք գնալ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման առանց նախապայմանների։ Այստեղ բանալի բառը կարգավորումն է։ Եթե հասկանանք, փորձենք հասկանալ, ինչ է նշանակում կարգավորում։ Եթե կարգավորում ի նկատի ունեն նախնական որոշակի հարաբերությունների ձևավորում, պայմանական, դիվանագիտական հարաբերություններ, որի միջոցով, որպես գործիք, հնարավոր է արդեն բարձրացնել այն հարցերը, որոնք կան թուրքերի հետ հայկական կողմի համար, մասնավորապես դա ցեղասպանության, հայրենազրկման, համարժեք հատուցման, նույն սահմանների հիմքերի պարզաբանման, մենք գնում ենք ազգերի լիգայի 18-ից 20 թվականի հանրապետության, թե այլ։ Այդ պարագայում ես կհասկանամ, որ կարգավորում ասում են այդ հարաբերությունների դիվանագիտական առաջնային ձևաչափ որոշակի, որի միջոցով հնարավոր է հարցերը բարձրացնել, քննարկել եւ փորձել լուծումներ գտնել։ Բայց երբ որ հարաբերություններ ասելով ի նկատի ունեն, որ մենք չենք դնում ցեղասպանության հատուցման կամ հայրենազրկման հատուցման կամ որևէ նմանատիպ ազգային պետական խնդիր որպես նախապայման, այլ գնում ենք կարգավորում, դա իմ համար զավեշտալի է։ Զավեշտալի է, ասեմ ինչի, որովհետեւ դու չես դնում այդ խնդիրը, իսկ թուրքական կողմը
առ այս պահը միշտ հանդես է եկել նախապայմաններով։ Հենց իմ թվարկած նախապայմանները, որ հայկական կողմը պետք է ցեղասպանության ճանաչման եւ հատուցման խնդիրը հանի օրակարգից, հայկական կողմը պետք է սահմանների եւ բանի տարածքային ամբողջականության հարցը լուծի Թուրքիայի հետ կապված նոր նախապայման արդեն միջանցքի նախապայմաններ, եւ թուրքերը շարունակ ասել են, որ իրանք այդ նախապայմաններով են հանդես գալիս Արցախի մասով նախապայմանը։ Եվ հիմա, երբ որ հայկական կողմը սկսել է գործընթացը, եւ թուրքերը այդ նախապայմանները բարձրաձայնելուց հետո մի շարք անգամներ հիմա այլևս չեն բարձրաձայնում, նշանակում է այդ նախապայմանների մասով կա որոշակի պայմանավորվածություն։ Նշանակում է այն, ինչ որ քննարկվում է թուրքական օրակարգով է քննարկվում։ Իսկ թուրքական օրակարգը առնվազն այդ մասով, ինչ որ ես ասացի, իրենք հանրայնացնում են։ Իսկ որն է հայկական կողմի օրակարգը։ Ձեր հարցը հայկական կողմը ի՞նչ ակնկալիքներ ունի այս ամենից։ Ակնկալիք ունի ճանապարհները բացի, դա թուրքական կողմի ակնկալիքը։ Ակնկալիք ունի սահմանները ճանաչի, դա թուրքական կողմի պայմանն է։ Ի՞նչ ակնկալիք ունի հայկական կողմը։ Ինչի է գնում եւ որն է հայկական կողմի համար օրակարգային կարգավորում ասացը։ Խաղաղության դարաշրջանի հրաշալի բան եք ասում, այդ խաղաղության դարաշրջանի արդյունքները եւ դրսեւորումները մենք հենց հիմա տեսնում ենք։ Ամեն վարկյան ամեն անընդհատ տեսնում ենք։ Մենք ես առիթել եմ ունեցել ասել դրա մասին։ Մենք պետք է չմոռանանք, որ պատերազմ ասածը այսօրվա աշխարհում, այսօրվա տեխնոլոգիական աշխարհում ինքը կրում է հիբրիդային բնույթ, եւ Հայաստանի հետ պատերազմը, որը վարվում է թշնամիների կողմից, շարունակվում է, եւ այդ պատերազմը շարունակվելու է մինչեւ Հայաստանի վերջնական, ոչ միայն ռազմական, այլ վերջնական ընդհանրական կապիտուլյացիան։ Եվ սա իրանց նպատակը, եւ սա է իրանց օրակարգը։ Եվ այս տեսակետից շատ կարեւոր է, որ հայ-թուրքական հարաբերություններ ասածը լինի հայկական հստակ օրակարգով, որը որևէ կերպ այս եղած վարչակարգը խուսափումը ներկայացնել, իմ կարծիքով շատ պարզ, որտեվ չունի։ Լավ, հնարավոր է կասեցնել ինչ որ կերպ դա։ Ենթադրաբար այս իշխանություններին փոխելով է դա հնարավոր, իսկ որքանով է հնարավոր իշխանապողությունը։ Հնարավոր է։ Մինչև այդ ամենի տեղի ունենալը։ Հնարավոր է կասեցնել, դա ծանր խնդիր է, բայց հնարավոր է կասեցնել, եւ այո, կասեցման համար անհրաժեշտ պայմանը գործող վարչակարգի փոփոխությունն է, բայց մյուս նախապայմանը, բավարար պայմանը, դա գործող իշխանական համակարգի փոփոխությունն է։ Բացատրեմ ինչ ի նկատի ունեմ։ Մենք հիմա առերեսվում ենք մի հատ շատ կարևոր իրողության, երբ որ դեռևս 90 թվականին մեր անկախության հռչակագրով մենք արձանագրել ենք, որ Հայաստանը հանդիսանում է սովետական Հայաստանի իրավահաջորդը, այս Հայաստանի Հանրապետությունը։ Փաստորեն մենք դանով արձանագրել ենք, որ մեր համար ճանաչելի են սովետականացված սահմանները։ Մենք արձանագրել ենք, որ մեր համար փաստորեն ճանաչելի են ապօրինի պայմանագրերը Կարսի եւ Մոսկվայի։ Եվ մենք դրանով սահմանափակել ենք մեր հնարավորությունները անդրադարձ կատարելու այն իրավական ակտերին, որը եղել է միջ սովետական միությունը։ Այն պարագայում, երբ որ նույն Ադրբեջանը կամ Վրաստանը ասել է, որ ինքը իրավահաջորդն է այն երկրների, մենք սահմանափակել ենք Արցախի հարցը դիտարկել այն համատեքստում, ինչ որ ինչի սկսել է միացման համատեքստում, որովհետև եթե ճանաչում ես այդ սահմանները, փաստորեն եթե իրավահաջորդ ես, անուղակի առնվազն ճանաչում ես, Արցախի հարցը լուծվում է այլ համատեքստում ինքնորոշման։ Ինչ ենք մենք գնացել այդ ճանապարհով։ Գնացել ենք, որովհետև մենք չենք գնացել ազգայնական մոտեցմամբ, որով գնացել են մեր հարևանները։ Այսօր Թուրքիան ունի իր բոլոր վերապահումներով հանդես, ունի պետական շահի հետապնդում թուրք-հայկական հարաբերություններում, իսկ հայկական կողմը ունի վարչապետազմի շահի հետապնդում հայ-թուրքական հարաբերություններում, որը էապես տարբեր է։ Էապես տարբեր է, այսինքն մենք պետք է գանք իրավիճակի, որ Հայաստանում ունենանք իշխանություն, իսկ դա ազգայնական իշխանությունն է, եւ ունենանք պետություն, նոր պետություն, որը ազգային պետությունն է, որը հետամուտ կլինի եւ կշարժվի միայն եւ միայն մեր ազգային եւ պետական շահով։ Շնորհակալ եմ։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքներ, դրանից օգտվեց Արա Հակոբյանը, ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ։ Մենք հանդիպենք ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։
Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։